Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, արդեն երկրորդ օրն է Գլենդելի հեռուստակայանը ցուցադրում է Հայտուն հեռուստաժամի հաղորդումը, որտեղ 6 կազմակերպություններից 4-ի ներկայացուցիչները ելույթ ունեցան եւ դա դիտեցին բազմահազար հայրենակիցներ Գլենդելում 3 հաղորդում եւ լայվը կար եւ երկու անգամ էլ այսօր առավոտյան ժամը 8-ից 9 եւ 4-ից 5-ը կրկնվեց լույս աշխարհ հաղորդաժամում դա դեռ չի դրված ինտերնետային կայքում որոշ լրացուցիչ աշխատանքներ կան վերածելու ինտերնետային կոդի բայց հաղորդումները շարունակվում են վաղը այս հաղորդումը գդիտեն Գլենդելում նորից որը որ նվիրված կլինի ամփոփելուն եւ այսպես հայ հասարակությունը աշխարհում հայրենիքում Սփյուռքում տեղյակ եղավ մի իրադարձության որտեղ հայագիտական ամբիոնների օտար դասախոսները կամ նրանք որոնք որ հայոց լեզվի գրականության եւ պատմության բնածին սեր ունեին եւ գիշեր-ցերեկ երազում էին հայերեն սովորել, չնայած մի քիչ վատ, մի քիչ լավ, մխրճվել հայոց պատմության մեջ եւ այնտեղ խաղալ թվերի եւ իրադարձությունների հետ, որը կատարում էին նրանք տարիներ շարունակ, վերջապես հայ հասարակության համար բացահայտ դարձավ, թե ինչ միտում կար դրա մեջ։ Հաղորդումը երեկվա իմ ելույթը ես ձեզ որոշ չափով բացատրեցի։ Մերկացվեց մի հզոր կազմակերպություն, թուրքական լոբբիստական ֆինանսների վրա նստած, որը զբաղվում էր հայոց պատմությամբ, մշակույթով, եւ մեկը մյուսի հետևից ջրի երես դուրս եկան այն անհատները, որոնք իրենց կյանքը նվիրել էին այդ գործին վերջնական հաղթանակին, ցավոք նաև կան հայեր, որոնք աշխատակցել են այդ օտարների հետ։ Պետք է նախապես շնորհակալություն հայտնեմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը, Գիտությունների ակադեմիային, անհատներին, մարդկանց, որոնք իսկապես կանգնեցին այս պայքարի առաջին գծում եւ կարողացան հասնել այնտեղ, որ փակվեց հայոց պատմությունը կեղծողների դիվիզիաների ճանապարհը, որպեսզի դուք պատկերացնեք, թե դա ինչ գործ էր, ավարայրի ճակատամարտը դրա դեմ ոչ մի բան էր հարգելի հայրենակիցներ։ Ինչու, որովհետև ովքեր գիտեն պատմությունը, գիտեն, որ ավարայրի ճակատամարտը տևել է ընդամենը մի քանի ժամ, որից հետո հաղթել են, պարտվել են, փախել են, լարել են, հեռացել են, այս գրվել են գրքեր եւ հազարամյակներ շարունակ դրա մասին է պատմվում։ Այս ճակատամարտը, որտեղ հայագիտական ամբիոնների գործնեությունն էր ջախջախվում, որոնք ծառայում էին մեր հակառակորդին, որի հետ մենք չլուծված հարցեր ունենք դեռ դատական, իրավական, քաղաքական, այս պատերազմը կամ այս կռիվը, կամ այս ավարայրի ճակատամարտը պետք է գնահատել սկիզբը 1994 թվականի դեկտեմբեր ամսից։ Հենց այդպես։ 94 թվականի դեկտեմբերից մինչև 2009 թվականի օգոստոսը այս պատերազմը գնում էր։ Անընդհատ ավելանում էին մարդիկ, սերունդներ, առաջատարներ, որոնք վերջը այս պատերազմը հասցրեցին, կարծեք թե եմ ասում, որտեղ աշխարհում ոչ մի վստահելի բան չկա, վերջնական հանգրվանին, այսինքն վերջապես ամբողջ հայ երիտասարդությունը, ուսանողությունը կունենա հայոց իսկական քաղաքակրթության
ժողովրդական ամեն ինչով ինչ անուններ ուզում եք դրեք պատմությունը, որոնք գրված են, զտված են հայի ձեռքով, որտեղ կան շատ նոր աշխատություններ, որտեղ այդ պատմության էջերից դուրս է վռնդված կեղծարարների բոլոր միկրո ռումբերը, որոնք ժամանակի ընթացքում պետք է ծռեին, աղավաղեին պատմության ընթացքը կապված մեզ հետ։ Այսպես 15 տարի է տևել սա։ Մի ամբողջ կյանք է, չէ, որ ուզում եք իմանաք, բայց պետք է ասեմ, որ երևի այս ճակատամարտը պարտության կամ անզորության կմատնվեր, եթե նրան չմիանար, իր ձեռքը չվերցներ, պետք է այդպես էլ ասել, իր անմիջական աշխատանքը չներդրեր Արտուր Արմին Բաբայանը։ Հետևաբար նրա թափած ջանքը այս գործում պետք է գնահատել 10 միավորով։ Պետք է նաև առանձնակի ուշադրություն դարձնել նաև եւ շնորհակալություն հայտնել Համլետ Ներսիսյանին, որը մինչև վերջի պահը այդպես էլ չէր հասկանում, այսինքն չունենալով փաստեր, եզրակացություններ, այս ճակատամարտի բնույթը միայն վերջի պահին, այսպես ասած, նա հստակ հասկացավ իրադրությունը եւ իր հերոստաժամից, որը շահարկվում էր պատմության կեղծարարների կողմից, պարզապես դուրս հրավիրեց։ Իսկ տարիներ շարունակ ելնելով գիտության նվաճումներից, հայկական սփյուռքի մշակույթի այսպիսի երևույթներից, բայց երբ որ առաջնորդում էր նրանց, հրավիրում էր եւ այլն, բայց երբ որ արդեն հստակ հասկացավ, թե ինչումն է բանը, այսինքն երկու ձեռքերով միացավ վերջի պահին ճակատամարտին, Համլետ Ներսիսյանի ժամը հայտում։ Այստեղ էլի մարդիկ կան, որոնց ես չեմ ուզում բան ասեմ, բայց Արտուր Արմինի, Համլետ Ներսիսյանի թափած ջանքերը պետք է ասել, որ որոշիչ էին։ Ուրեմն ինչու դեկտեմբեր 1994 թվական։ 2 տարի է եկել էի արդեն, Հայաստանից բերել էի միայն ինֆորմացիա։ Լրիվ ճանաչում էի այն ժամանակվա պատգամավորներին, կառավարության անդամներին, նրանց ազգ ու տակը, կապերը, խորհրդարանում, ով ինչ է, որտեղից առաջացել, ինֆորմացիա էր դա, ոչ մի բան։ Եվ այդ ինֆորմացիան Սփյուռքում պետք է ասել մեծ դեր ունեցավ, հատկապես Դաշնակցության համար, որովհետև Դաշնակցությունը բոլորովին ինֆորմացիա չուներ Հայաստանի մասին։ Մի որոշ ժամանակ ես հոդվածներ էի գրում ասպարեզում։ Կարճ ասած, Դաշնակցության ղեկավարների մի մասը հետևում էր իմ ուղեցույցներին, թե ինչպես պետք է շարժվեն իրենք։ Դա ինձ շատ էր զարմացնում, պարզապես նրանց անտեղեկության վերաբերյալ, որովհետև իրազեկ չէին, թե ինչ է կատարվում, հատկապես Սովետական Միությունում, Հայաստանում եւ ընդհանրապես Սփյուռքում էլ երևի այդքան տեղյակ չէին։ Իսկ գլխավորները, որոնք ղեկավարում են Դաշնակցությունը, նրանք տեղյակ էին իրենց գործերից, բայց Հայաստանից էլի տեղյակ չէին։ Եվ այսպես մի պահ նրանք նույնիսկ ինձնից հարցրեցին, թե ինչպիսի քայլ կատարեն, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը Դաշնակցությանը հեռացրեց Հայաստանից, ինչ անեն։ Այդպիսի անորոշության մեջ էր կենտրոնական կոմիտեում, ես հանդիպել եմ մարդկանց, ղեկավարներին, եւ ես նրանց ասեցի, որ ամենաճիշտ քայլը Հայաստանից դուրս գալն է, մինչև որ հակահայկական այս կառավարությունը լրիվ կմերկանա իր էությամբ եւ հայ ժողովուրդը կհասկանա, որ Դաշնակցությունը արժեք ունի քաղաքական կյանքում։ Բայց նրանք զարմացան, որ այդպիսի առաջարկ եմ, որովհետև նրանց մոտ արդեն Մարուխյանը տվել էր դեպի երկիր, հետո երկրից դուրս են անում,
ուրեմն պետք է ինչ-որ մանևրներ կատարեին եւ այսպես մեր հարցերը մնացին օդի մեջ։ Ասպարեզին մի քանի հոդվածներ տալուց հետո ես 94 թվականի դեկտեմբերին ասպարեզի մեջ կարդացի, որտեղ ընթերցում էի այդ թերթը, որ 95 թվականի ապրիլի 28-ին Երևանում ցեղասպանության 95 թվականի 90-ամյակի կապակցությամբ ներողություն 80-ամյակի կապակցությամբ 95 թվին այո տեղի կունենա միջազգային պատկերացնում եք այսպես ասած կոնցեսիում գիտաժողով եւ այդ գիտաժողովի զեկուցողն ու ղեկավարը Ռիչարդ Հովհաննիսյանն է գնացեք արխիվները բացեք եւ նայեցեք ինչ որ ես ասում եմ շատ զարմացա որովհետեւ տարօրինակ է ինչ գիտաժողով ինչ Ռիչարդ Հովհաննիսյան ով է սա եւ միջազգային 80-ամյակին շատ տարօրինակ թվաց ինձ այս բոլորը որտեւ արդեն ես Հայաստանի քաղաքական անցուդարձի մեջ բավականին թրձվել էի որոշեցի ստուգել արդյոք այս ամենը կամ ինչ որ հաղորդագրում է ասպարեզը կամ այս գիտաժողովը 80-ամյա անկեղծ է եւ իրոք նվիրված է ցեղասպանության հարցերի արծարծմանը միջազգային առումով այդտեղ պետք է հավաքվեն աշխարհի բոլոր Ռիչարդ Հովհաննիսյանը UCLA-ի պրոֆեսոր այսպես այնպես պիտի ելույթ ունենա որքան անկեղծ է այս ամենը ստուգել քանի որ արդեն եփված էինք 88 թվականի իրադարձություններից հետո այնտեղ իհարկե լիքն էին հրապարակում գործակալներ տարբեր երկրների լրտեսներ, կոմսոմոլներ, կոմունիստներ, ավանտյուրիստներ, բոլորը, որ հետագայում պիտի կազմեին կառավարությունը։ Հետևաբար մենք այդ միջավայրում ենք, չէ՞, մեծանում։ Ուրեմն արդեն միջավայրը մեզ պարտադրում էր, որ զգոն լինել, ուշադիր լինել, խաղի կանոններին հետևել եւ այլն։ Եվ այսպես ես մեծ կարիք ունեցա Ռիչարդ Հովհաննիսյանի հետ կապնվելու, բայց հեռախոսը չգիտեմ։ Այն ժամանակ ինձ օգնեց Վարազդատ Մարգարյան անունով մի դաշնակցական, որը համազգայինի տնօրենի, այսպես ասեմ, թե ատենապետի տեղակալն էր։ Ես նրան բացատրեցի, որ ուզում եմ այդ մարդու հետ խոսել, որովհետեւ ծրագիր ունեմ։ Նա ասաց, որ շատ լավ, ես կճարեմ հեռախոսի համարը, միայն թե հանկարծ չասես, թե ես եմ տվել։ Ասացի, բայց ինչու ես վախենում, որ ասեմ ես եմ տվել, դու ես տվել։ Ասաց, թե չգիտեմ, ասաց, չեմ ուզի, որ իմանա բան, ասացի, մի վախեցի, եթե հարցնի, ես կասեմ, եթե չհարցնի, չեմ ասի։ Բայց ես վստահ եմ, որ նա կհարցնի, ես իրեն ասեցի։ Մի տեսակ խեղճացավ բան, որոշը համաձայնեց, որ ասեմ, որ իրեն հեռախոսով է տվել։ Բայց նա ինձ արդեն ինֆորմացիա տվեց, որ վախենում է Ռիչարդ Հովհաննիսյանից, այսինքն Ռիչարդ Հովհաննիսյանը դաշնակցության ղեկավարների մեջ հեղինակություն է, այսինքն անձեռնամխելի անձ, non grande cite, որ ինչ ուզեք անեք։ Հետաքրքիր էր այս ամենը։ Ուշ երեկոյան ժամի 9-ին, այդ դեկտեմբերի առեղծվածային օրը ես զանգարեցի հեռախոսով եւ խնդրեցի Ռիչարդ Հովհաննիսյանին։ Մի մարդ վերցրեց, չգիտեմ ուր եմ զանգել իհարկե, հիմնարկությունը, տունը, չգիտեմ, եւ հարցաքննեց ինձ, թե ինչ կապակցությամբ եմ ես ուզում խոսել Ռիչարդ Հովհաննիսյանի հետ։ Սա արդեն չափից ավելի տարօրինակ էր Միացյալ Նահանգների կանոններով։ Ես ստիպված էի նրան շրջանցել։ Հայտնեցի, որ ժամանել եմ Երևանից հատուկ հանձնարարությամբ եւ միայն իր հետ պետք է խոսեմ։
իհարկե երևի նա զեկուցեց, հատուկ հանձնարարություն բառը շատ կարևոր էր, հեռախոսը վերցրեց եւ ուղիղ դիմահար հարցրեց, ոչ բարև, ոչ բան, այս թիվը ով տվավ ձեզի, արդեն իմ մոտ առաջացավ լրիվ պատկերացումը, թե ում հետ գործ ունեմ, արդեն հասկացա, ես ասացի, որ Վարազդատ Մարգարյանն է տվել, բայց չասեցի ով է, մտածեց, չգտավ, ասեց, լավ, ինչ հարցով է, շատ խիստ, ցեկայի մեր քարտուղարները ղալատ են արել, Դեմիրճյանը, Քոչինյանը, այն որ վախեցած եք, չէ բոլորդ, շատ խիստ տոնով վերամբարձ, եւ ես խնդիրը բացադրեցի, խնդիրը բոլորը սարքովի էր, այդպիսի խնդիր չկար, ես պարզապես դրել էի թեստի տակ, արդյոք նա կվերցնի այդ խնդիրը, թե չէ, եթե վերցրեց, ուրեմն ամեն ինչ լավ է, իսկ եթե չվերցրեց, ուրեմն ամեն ինչ առջևում է, պետք է գնալ այդ հարցի հետևից, առաջարկեցի, որ ես ունեմ փող, իհարկե չունեի, աշխատողներ, 30 հոգի, գրասենյակներ, տեղ, ամեն ինչ ունեմ, ֆինանսների մասին խոսք չկա, առաջարկում եմ, քանի որ հայոց ցեղասպանության վերաբերյալ դուք եք 80-ամյակին ոգին կազմակերպիչը եւ ամեն ինչը, ապա ինձ տրամադրեք մեր խմբին, այսպես ասած, ցեղասպանության բոլոր նյութերը, կոպիները, որոնք կան ձեր տրամադրության տակ, որպեսզի մենք կարողանանք դրանցով պատրաստենք խտա հոլովակներ, CD-ներ եւ ամբողջ ցեղասպանությունը տեղավորել CD-ների վրա, մեկ CD, DVD, մեկ ամեն ինչ գլխավոր լեզուներով, անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն, գերմաներեն եւ այդ բոլորը ես վերցնում եմ իմ վրա եւ այդ տեսահոլովակը, որը որ նյութերը պիտի եւ ձայնը եւ ամեն ինչը այստեղ է, բաժանել աշխարհի բոլոր գրադարաններին, նաեւ դնել վաճառքի եւ վաճառքից առաջացած գումարը ներդնել հայոց ցեղասպանության հետագա խնդիրը առաջ տանելու գործում։ Ես ոչ մի գումար չեմ պահանջում, ամեն ինչ կատարում եմ, միայն ձեզ մնում է, որ մեր խմբին տրամադրեք, օժանդակեք ցեղասպանության վերաբերյալ նյութերի պատճենները, ձայնային, գրավոր, նկարներ եւ այլն։ Իհարկե նման թեստ մարդու նկատմամբ կատարել չի կարելի, որովհետև դա այդպիսի ծրագիր չունեի ես, բայց քանի որ նա միջազգային կոնֆերանս էր անցկացնում եւ ինձ հետաքրիր թե ինչ պիտի լինի դրա վերջը, արդյոք դա ճիշտ է թե սխալ է, ինչ է կատարվում 80-ամյակի կապակցությամբ, ես գնացի այդ քայլին, այսինքն օգտագործեցի նույն մեթոդները, ինչ որ անում էին նրանք հայերի գլխին Օսմանյան կայսրության մեջ Ժաբատինսկու ղեկավարությամբ, երբ գնում էր ցեղասպանության նախապատրաստական աշխատանքները եւ ինչպես էին հայերի լրատվությունը մեկուսացնում Եվրոպայից, երբ որ ջարդերը սկսեցին, Եվրոպան տեղյակ չէր։ Մորգենթաուն էր պիտի շրջեր եւ ինչ որ բաներ ասեր, բայց եվրոպական, ամերիկյան գլխավոր թերթերի թղթակիցները Թուրքիայում չէին։ Ամենօրյա հաղորդումներով, վկայագրություններով, նկարներով, այսինքն ցեղասպանություն կատարածները առաջինը բռնել էին լրատվության կոկորդը, այսինքն փակել էին լրատվական դաշտը։ Սա հայտնի մեթոդ է, ով որ լրատվությունը վերցրեց իր ձեռքը, նա կհաղթի աներևույթ պատերազմ։ Սա ավելի կարևոր է, դրա համար այսօրվա լրատվական օրգանները համապատասխան մարդկանց ձեռքին են։ Իսկ մենք աշխատում ենք պարտիզանական եղանակով։
դուք բոլորդ գիտեք։ Եվ այսպես նա երկար մտածեց այս իմ առաջարկության վրա, որևէ հայ 100 տարվա շրջանի մեջ այս հարցին միանգամից կպատասխաներ էմոցիոնալ, ինչ լավ ծրագիր է։ Անհնար այդպիսի բան չպատասխաներ։ Որովհետև կար աշխատանքի կատարում, փողի առաջացում, ցեղասպանության այն ինչ որ մտնում էր միջազգային կոնֆերանս կոչվող 95 թվականի 80-ամյակի մեջ հարց որպես այդպեսին, որը պիտի արծարծվել։ Եվ այստեղ նրա ներվերը տեղի տվեցին, եւ նա հանգիստ պատասխանեց. ես ցեղասպանությամբ չեմ զբաղվում։ Հենց այդքան։ Ես խոսակցությունը իհարկե մի քիչ էլ գնաց այսուհանգով, դա կարևոր չէր, բայց այդ նախադասությունը արդեն միլիոն արժեր, որ ցեղասպանությամբ չզբաղվող մարդը 90-ամյակի կապակցությամբ գլխավոր բանախոսն է միջազգային Երևանում ապրիլի 28-ին տեղի ունեցող այդ համաժողովի մեջ։ Տարօրինակ չի դա։ Տարօրինակ է։ Դրա համար այդ խոսակցությունը պետք է սկիզբը համարել, որտեղ Ռիչարդ Հովհաննեսյանի գործնեությունը վերցվեց բառից բուն իմաստով հետաքրքրությունների տակ։ Թե ով է, ինչով է զբաղվում, ում հետ է կապված, ինչ աշխատություններ ունի, ուր է գնում, ինչ նպատակներ ունի։ Եվ ես դրանից անմիջապես հետո արդեն բացեցի լույս պարբերականը, որպեսզի իրավունք ունենամ մասնակցելու ասուլիսների, մոտիկից տեսնեմ, հարցեր տամ, շոշափեմ որպես լրատվական միջոց։ Եվ սկսվեց հետախուզության շրջանը։ Ակնհայտ դարձավ, որ դաշնակցությունը անմեղ կամակատար է Սփյուռքում կատարվող գործողություններում։ Պարզապես զբաղված է մշակույթով, մարզանքով, տարեդարձներ նշելով եւ այլն։ Սա հայտնի դարձավ արդեն։ Մանավանդ որ դրան հաջորդեց արդեն Հայաստանից արտաքսվելու գաղափարը Լևոնի կողմից, այսինքն դաշնակցության հետ սկսեցին վարվել ինչպես մի գնդակի հետ։ Եվ հետաքրքիր էր, որ այս գործողությունների ժամանակ հայոց ցեղասպանության հարցը մնում էր որպես ուսումնասիրման առարկա։ Եվ 95 թվականի ապրիլի 24-ին, որ Գլենդելում, Մոնտեբելոյում տեղի ունեցավ այդ 80-ամյակն է, չէ, 80-ամյակին պետք է որ բավականին ինչ-որ նորություններ լինեն։ Անցավ շատ անշուք, անկազմակերպ, պրովոկացիոն նույնիսկ։ Ոստիկանությունը թույլ չտվեց սրահներում տեղավորել, որտեղ ռմբապատված է, ասեցին սրահները, ինչ որ անհասկանալի բաներ կատարվեց, այսինքն 80-ամյակը տարօրինակ մի ձևով անցավ ցեղասպանության։ Եվ դրան հաջորդեց արդեն այն տարիները, որը որ գնաց հայտնաբերելու ինչ է կատարվում, ովքեր են սրանք, ինչու հանկարծ ցեղասպանությամբ զբաղվող մարդը չի ուզում ցեղասպանության վերաբերյալ կարևոր առաջադիպական քայլեր անել, ինչու այս հարցը մնաց օդի մեջ, այդպիսի բան չի լինում։ Միթե ցեղասպանությամբ զբաղվելը արդեն ծածկույթ է, որպեսզի ինչ-որ բաներ կատարվի, հնարավոր է։ Եվ այսպես 98 թվականին մենք արդեն Արտուր Արմինի հետ էինք աշխատում, չեմ պատմի այդ իրադրությունները ինչ եղան, ինչ չեղան, հայտնվեց Արմեն Այվազյանի գիրքը, որը միանգամից պատասխանեց այս բոլոր հարցերին, որը կուտակվել էր 94-ից այս կողմ, որը գիտականորեն ցույց տվեց Արմեն Այվազյանը, թե ովքեր են այս մարդիկ եւ ինչն է նրանց կապող օղակը։
99 թվականից հետո 2001 թվականին հրատարակեցի Արմեն Այվազյանի գիրքը հանրահայտ 1000 օրինակով եւ այս գործը նորից թափ ստացավ եւ սկսվեց վագրերի որսը դժվար վտանգավոր երկար հոգեմաշ այդ ընթացքում սերունդներ էին փոխվում մի քանի սերունդներ այդպես էլ անգիտակ ինչ է կատարվում այս 15 տարիների ընթացքում պատկերացրեք մտան անցան պատմության կեղծարարների թրի տակով վիշտ ու տառապանք պատճառելով այդ մասին իմացող հայորդիներին որոնք անզոր էին վերջը այդքան ահարկու էր հակառակորդը եւ տմարդի բայց դա բաստիոն էր դա մի բերդաքաղաք էր որը պետք էր նվաճվել շատ դժվար աննվաճելի մի գործ որի հետևը կանգնած էր տասնյակ կազմակերպություններ ֆանդեյշններ անհատներ մեկը մյուսից ուժեղ փողով եւ ամեն ինչով մարդիկ որոնք արդեն մտել էին կախված էին այդ փողերից որով որ բախշվում էր այդ գործով այսինքն վարձված մարդիկ էին որոնք ատամներ ունեին արդեն եւ այդ բոլորի դեմ պիտի առաջանար մի մարմին կռվող մարմին որը ոչ փող ուներ, ոչ իշխանություն, ոչ կազմակերպություն, ոչ մի բան չուներ, միայն ուներ ոգի և ճշմարտություն։ Եվ այդ ճշմարտությունն ու ոգին վերածվեց 6 կազմակերպությունների, որոնք անհատական վարում են լրատվական միջոցներ։ Եվ մնացածը, ինչպես տեսնում եք, կատարվեց վերջնախաղի ձեսկով հիմնվելով միայն հայոց պատմությունը կեղծելու փաստի վրա այսինքն հայագիտական ամբիոններում կատարված գործողությունները որոնք օր-օրի վրա թափ էին ստանում եւ դառնում էին ահարկու նույնիսկ արդեն փորձում էին թափ հանցել Հայաստանի պատմության Հայաստանի դասագրքերի մեջ պատմության կեղծարարների նման փորձեր եղան դասագրքեր ստեղծել Հայաստանում եւ փողը հոսում էր գետի նման նրանց համար Հայաստանի ակադեմիականներին պահում էին աղքատ վիճակում աշխատավարձին կարոտ եւ նրանք մեկը մյուսի հետևից կոտրվում էին այս կեղծարարների ճնշումների տակ դրանց թվում նաև Վլադիմիր Բարխուդարյանը եւ Վլադիմիր Բարխուդարյանը որը որ զորավիկ էր կանգնում Աստված նրա հետ գիտենալով թե չգիտենալով այս ամենը միգուցե նրա բացատրությունները այլ լինեն բայց մինչև վերջի պահին նա ազնվորեն ես դա ասում եմ ժպիտով հավատարմորեն ծառայեց հակահայկական ամբիոններին, որոնք օր ու գիշեր պատմությունը եւ գրականությունը եւ պատմական գործիչներին եւ գրական գործիչներին մեր բանաստեղծներին աչքի ընկած բոլոր անհատներին, որոնք հոգեվոր հայության աստղերն են, սրանք մեկը մյուսի հետևից փշրում էին։ Այսպեսին էր դրությունը։ Եվ այս վերջի մանավանդ ապրիլի 7-ից հետո կատարված իրադարձությունները, որոնք տեղի ունեցան 2009 թվականին մինչև այսօր եւ 3, սրանք ամեն մի օրը մի հազարամյակի գին ունեն։
որտեղ ապրիլի 7-ին արդեն ճակատամարտի ելքը որոշված էր։ Հայկական առաջավոր գիտնականները Հայաստանում չվախենալով հակառակորդի ճնշումներից, չկաշառվելով, չծախվելով, արդեն կազմել էին ամուր, Գորիս, Բռունցք Արամ Սիմոնյանի ղեկավարությամբ Հայաստանում։ Եվ նրա դեմ կանգնել էր Վլադիմիր Բարխուդարյանը, որը փորձում էր այս ամենը անցկացնել ժամանակի փորձության կամարի տակով եւ մոռացության խորխորատների մեջ գցել, հետագայում նորից նոր սերունդներին արժև դնելու եւ կերցնելու նրանց, որովհետեւ նրանք, որոնք որ այս ճանապարհին պայքարում էին, պատկերացրեք 15 տարի, մարդիկ արդեն մեկը մյուսի հետևից հեռանում էին կյանքից։ Այն ինչ որ կատարվել է պատմության հիմնական կեղծողների առաջ, սերունդը անցնում է, պատմությունը արդեն հիշող չկա։ Կեղծված գրքերը դառնում են դասագրքեր։ Եվ այս մեթոդի վրա էր արդեն պատկերացնում եք վերջի պահն 2009 թվական ապրիլի 7 Հայաստանում նստած խորհուրդը որոշում է արտասահմանում գործող շատ փափուկ բառերով առանց թշնամական բառերի եւ այնտեղ ստեղծված դասագրքերը համարել անվավեր եւ ամբողջ հայության ուսանողության պատմության դասագրքեր համարել Հայաստանի կողմից սրբագրված ինտերնետային կայքում դրած պատմության ձեռնարկ անվճար համայն հայության ուսանողների համար ինչքան ուզում է թող սովորեն եւ դրան այս որոշումը որը քվեարկվել էր հանկարծ չեն ներկայացնում հանրությանը հանրությունից պահում են այսինքն լրատվական հերթական տրյուկ գոյություն չունի այդպիսի որոշում եւ ապրիլի 7-ից անմիջապես հետո Ռիչարդ Հովանեսյանը, որը ներկայացնում էր ամերիկյան համասարանների բոլոր կեղծարարների լիազոր ներկայացուցիչը, ժամանեց Հայաստան եւ այնտեղ փորձեց Բարխուդարյանի միջոցով ընդհանրապես այդ որոշումը չեղյալ համարել, որովհետեւ հակասում է իր կարծիքով եւ իր ընկերների կարծիքով ազատ մտածողության թեզին այսինքն դուք այդպես եք մտածում հայոց պատմության մասին, Չարենցի մասին, մենք այսպես ենք մտածում, մենք էլ ենք ճիշտ, դուք էլ եք ճիշտ, բայց քանի որ դուք ոչ մեկին ձեր ճիշտը չեք կարող ասել, մենք մեր սուտը ճշտի տակ կուտացնենք բոլորին, մանավանդ սփյուռքահայ ուսանողներին, եւ այսպիսի պայմաններ էր ուզում առաջ քաշել որ մենք ու դուք թող տարբեր լինի մեր կարծիքը եւ այս ստորագրը հավաք էր սարքել այս թեզի շուրջը որ ինչու Հայաստանի ակադեմիական շրջանները չեն թողում մարդիկ երկրագնդի վրա գիտնականները ազատ ու անկախ հայտնեն հայոց պատմության վերաբերյալ խորենացու վերաբերյալ Ուրարտուի վերաբերյալ Չարենցի վերաբերյալ իրենց անձնական կարծիքը եւ դրա վերաբերյալ գրքեր գրեն ու իրենց ասան ուսանողներին ասեն այս գիրքը վերցրեք $100 ոչինչ թողը կապ չունի բայց ուսանողը կարդա որ Եղիշե Չարենցեսովը էս ինչ էր գրել խորենացին էս ինչ էր գրել սուտ ասանի մեկն է Ուրարտացիներին հայերը ջարդել են հետո երբ որ գա ցեղասպանության օրը գան ցեղասպանության հուշարձանի մոտ արևածաղիկ չրթեն ինչ որ խաղեր խաղան եւ ասեն թե լավ էլի վերջացրեք մենք էլ ուրարտացիներին ջարդեցինք ինչ եղավ նրանք ցեղասպանության բան են սարքը եւ այս ձևով կամած մաշեն հայկական դիմադրությունը այս խնդիրը կատարելու գնաց նա ապրիլի 23-ին իր հետ տանելով ստորագրությունների մի մեծ փակետ 250 ստորագրություն եւ գիտեք ինչ էր աս հերախոսը վերցրել ասել
մենք մի նամակ ենք կազմում ակադեմիային, որտեղ գրում ենք ազատ գիտական մտածողությանը լայն ճանապարհ։ Դուք համաձայն եք։ Նրանք էլ ասեն, հա, իհարկե համաձայն ենք։ Դե որ այդպես է, ձեր ստորագրությունը, ձեր անուն, ազգանունը, պաշտոնը տրեք եւ հավաքել են Սփյուռքից, Հայաստանից, միամիտներին 250 հոգի ստորագրել են։ Երեք էլ ես ասեցի, որ դրանցից մեկն էլ Ավետիք Իսահակյանի թոռ Ավիկ Իսահակյանը, Ակադեմիայի գրականության ինստիտուտի տնօրենը, ստորագրել է ազատ մտքի եւ կարծիքի ամբողջնելու այդ նամակին, որը հետագայում այդ ամբողջ ստորագրությունները այս խմբակը կեղծարարների կտրում է մի հատ ուրիշ նամակ է դնում դրա վրա, որ դրանք բոլորս համաձայն են այդ նամակին։ Եվ սա էլ բացվեց, այսինքն սա ասեց այն մասին, որ կեղծարարները պատահական մարդիկ չեն, նրանք արհեստավարժ կեղծարարներ են, պրոֆեսիոնալ, քաղաքական կեղծարարներ են։ Եվ մի անգամ եւս ապացուցվեց, որ կեղծարարությունը միտումնավոր էր, նպատակային, ինչպես ամենավերջին գործողությունը, երբ որ Բարխուդարյան Վլադիմիրը Վալոդյան չեր հրատարակում ապրիլի 7-ի որոշումը միասնական դասագրքի վերաբերյալ մաքրազարդված կեղծարարություններից պահում էր, մինչև գկա Միացյալ Նահանգներից համապատասխան հրահանգ, եւ դա եկավ Ռիչարդ Հովանեսյանը բերեց եւ ամեն մեթոդ կիրառեց։ Այդ տեսահոլովակ այս հաղորդմանը կկցեմ նորից 10 րոպեանոց է, նկարահանված է ձեռքի հեռախոսով, դրա համար կադրերը թրթռում են, բայց լսվում է, հասկացում է, թե ինչ է կատարվել այդ հանդիպանը, որտեղ նա խնդրում էր այդ որոշումը չեղյալ հայտարարեք։ Ինչու պիտի հայտարարեն, որովհետև քանդվելը հայագիտական ամբիոնների պաշտպանական հարցակողական այդ զենքը, որոնք ուղղված են հայկական հարցին։ Եվ այստեղ տեղ ունեցած բանավեճի ժամանակ նորից Բարխուդարյանը հայտնեց, որ հետաձգվում է։ Եվ ապրիլի 23-ից հետո էսկոմ նորից այդ հաղորդագրությունը չկա, ոչ մի տեղ։ Եվ այսպես այդ որոշումը կա, կասեցվել է Բարխուդարյանի կողմից։ Armenpress-ի թղթակցուհին գնում է դրա հետքերով Աստծու միշտորդությամբ եւ Բարխուդարյանին ասում է. «Էս ի՞նչ պատմություն է, էս ի՞նչ որոշում է, բա ուր է այդ որոշումը»։ Ասուլիս է վերցնում, որտեղ Բարխուդարյանը խոստովանում է, որտեղ այդ որոշումը կա։ Եթե նա հանկարծ չխոստովաներ, այդ որոշումը իր համար կդառնար վերջինը կարիերայի։ Եվ նա տալիս է ասուլիս, որտեղ ասում է, ահա, ասուլիս է տալիս։ Այդ որոշման հիման վրա այսպես։ Armenpress-ը տպում է, ասպարեզը ազնվորեն Armenpress-ի այս հաղորդագրությունը տպում է իր էջերում։ Բայց հետաքրքիրը գիտեք ինչ է, որ Բարխուդարյանը ինչու հուլիսի 27-ին է տալիս այդ ասուլիսը, հայերեն, անգլերենը չկա, անգլերենը հետո պիտի տան, կայքեջուկ գդրվի, որովհետև մարդ չկա։ Armenpress-ի հաղորդագրությունը Հայաստանի ոչ մի թերթ չի տպում, ոչ մի հեռուստաժամ չի հայտնում, այսինքն Ժաբոտինսկու մեթոդը 1915 թվականի հայկական ջարդերի ժամանակ երևույթը կա, երևույթի մասին ոչ ոք չգիտի։ Ահա տեսեք, թե ինչ խորամանկություն։ Բայց ասում եմ, ուրբաթը շաբաթից շուտ է գալիս։ Սա էլ բացվեց։ Եվ բացվեց մինչև վերջ, որ պատմության կեղծարարների խմբակը, ամերիկյան համալսարանն, որոնք ներկայանում էին որպես դիվիզիա կամ բանակ, այլ պարզապես անճարակների, անգրագետների այդ խմբակը մերկացվեց մինչև վերջ։
երբ որ ասպարեզը տպեց Վլադիմիր Բարխուդարյանի հակառակ կամ հավասարակշռող Ռիչարդ Հովանեսյանի այսպես ասած նամակը ազատ մտքի եւ Բարխուդարյանը ասուլիս չի տվել, այդպիսի բան չի ասել, այնինչ որ տվել Armen Press-ի թղթակցին։ Հարցը այնտեղ չի դրված, թե պատմության դասագիրքը եղել է թե չէ։ Բարխուդարյանը ասուլիսն է հորինված եւ կեղծված, այսպես էր գրած։ Եվ իբր թե Armen Press-ը այդպիսի հաղորդագրություն չունի, ասպարեզը որտեղից է վերցրել դա, Իրանից է հնարել, կեղծարար են նրանք։ Բարխուդարյանը չի տվել ասուլիս։ Այնտեղ խոսքը գնում է նրա մասին, թե հայոց պատմության գիտական որոշումը կոլեգիայի թե ինչու չի հրատարակվում։ Ինչու միասնական դասագրքի վերաբերել այդ որոշումը մամուլի օրգաններին չի տրվում։ Հանկարծ ասպարեզի էջերում հայտնվում է Armen Press-ի ասուլիսը Բարխուդարյանի հետ, անմիջապես նրանից հետո հայտնվում է Ռիչարդ Հովանեսյանի մերժողական նամակը, որ այդպիսի ասուլիս չի եղել։ Եվ դրա տակ կցվում է նորից 250 միամիտ հայերի 250, որոնց մեջ մտնում են նաև Ջեյմս Ռասելը, եւ այսպես Ավետիք Իսահակյանը, որը Ջեյմս Ռասելի վերաբերյալ ուներ իր կարծիքը, որպես կեղծարար եւ սրիկա, համերաշխաբար նույն նամակի տակը, որը իրականում որպես մարմին ուներ ազատ կարծիքի ինչ որ վերաբերյալ, սարքվում է մի բան, մեկը մյուսին հակասող, եւ այստեղ էլ ես երեկել ասեցի, ցեղասպանության թանգարանի դիրեկտորը, տնօրենը Դեմոյանը, նա էր ստորագրել, եւ Երևանից լիքը մարդիկ, որովհետեւ ասել են այն ապրիլի 12-ի կողմերը մենք ձեզ հարց եք տալիս, դուք համաձայն եք գիտության մեջ ազատ կարծիքի դրսևորմանը։ Նրանք էլ ասում են իհարկե, բռնությունը չի լինի։ Այդ դեպքում մենք ձեր գրեք, մի նամակ ենք ձևակերպում դրա, գրեք իհարկե։ Եվ խաբել են նրանց բոլորին։ Հետագայում էս սա բերել են հուլիսի 27-ի տակ, հիմա էլ գրել էս ամբողջը ներկայացել այդ կազմակերպություններն էլ հետը, որոնք ֆինանսավորում են Միացյալ Նահանգների ամերիկյան համասարանների ամբիոններին նաև։ Այս բոլորը կցել են, որ Բարխուդարյանը այդպիսի ասուլիս չի ասել եւ մենք ստորագրում ենք մեր տակը հեղունակությունը։ Տեսեք ինչպիսի ճարպիկ կեղծարարություն։ Ամեն ինչ ավարտված է։ Հնարավոր է, որ հանկարծ ամերիկյան համասարանների հայագիտական ամբիոնները այս ընկած վիճակից հարձակման անցնեն։ Չի բացառվում։ Եթե հանրությունը հետ կանգնի, գիտությունների ակադեմիան վախենա, կառավարությունը հանկարծ խեղճանա, Հայաստանը խեղճանա, ու հանկարծ ամերիկյան New York Times-ը, Los Angeles Times-ը գրեն, որ մի հատ էլ ուրիշ իտալական, որ Հայաստանում բռնաբարվում է ազատ գիտական միտքը որպես ճշմարտություն։ Սա արդեն շատ վատ նշան կլինի։ Սա կպահանջի ազգային միասնության բռունցք, որովհետև ձեզ բացատրեցի ձեզ, թե թշնամին ինչքան հզոր է։ Ինչ է նշանակում հզոր, նշանակում է դա թուրքական լոբբին է համագործակցված սիոնական որոշ շրջանների հետ, ամերիկյան կառավարական համակարգերի հետ, գիտական համակարգերի հետ, գնա գալիս եմ լրատվական համակարգերի հետ, եւ այս բոլորը ուժը սրա դեմ կանգնելու համար հայերից պահանջվում է միայն կամք, ուրիշ ոչ մի բան։ Եթե կամք լինի նվիրում եւ ոգի, ապա այս ուժը, ինչպես կախարդական ֆիլմերում, միանգամից կցնդի
որովհետև մենք կարողացանք ձեզ հետ միասին ապացուցել, որ հայկական ճշմարտությունը կեղծել անհնար է։ Եվ դա ամենափոքր ուժերով, առանց կարողությունների, առանց ֆինանսների, առանց լրատվական հզոր միջոցների, միայն ունենալով ճշմարտության, ազնվության, հայկական պատմությունը պահելու, ոտքի տակ չնետելու ձգտումը։ Ուրիշ ոչ մի բան չկար։ Ես ձեզ ասեցի, այս բոլորը տևեց 15 տարի, մեր առջևում են ավելի երկար հարցեր։ Հիմա սայթում կայքեջում դրված է Ռուսաստանի մասին 17 ակնթարթանոց մի հատ կարճ հաղորդագրություն տեսա ժապավենի մի կտոր, որտեղ 3 տարի առաջ մարդիկ դեսպանատան առաջ Հայաստանի հերթ են կանգնել։ 3 տարի առաջ նկարահանած այս փոքրիկ 17 վայրկյանանոց ես դրել եմ անունը 17 ակնթարթ ծանր կյանքից։ Սա պահանջում է հետազոտել ինչա կատարվում Ռուսաստանում, որտեղ 3 միլիոն հայ է ապրում։ Այս հայերը բարձի թողի վրա ճակատագրի քմահաճույքին են թողնված, այս ինչ հերթեր են դեսպանատան դեմ 17 վայրկյան տևողության ֆիլմի մեջ 3 տարի առաջվա գրած։ Ինչ է նշանակում սա։ Արդյոք սա նորից այն ինֆորմացիան չի, որը մեզ ասում է Ռուսաստանում, Մոսկվայում ինչ որ բան խախտված է տեղից, ինչպես 94 թվականին հայոց ցեղասպանության միջազգային կոնգրես համագումարի որոշումը զեկուցողի եւ դրա պահվածքը։ Ինչա կատարվում։ Եվ հիմա ինչա կատարվում Ռուսաստանում հայերի նկատմամբ։ Արդյոք մենք պիտի փափուկ բարձր առնենք, որ Արա Աբրամյանը Ռուսաստանի հայերի միություն է սարքել, որը չգիտենք ինչ է անում, որտեղ է եւ ինչով է զբաղված։ Թե պիտի հետազոտենք այդ դաշտը, պիտի հանենք եւ ում վրա պիտի հույսներս դնենք այս երկրորդ ճակատի պատերազմում։ Հայաստանի իշխանությունների վրա, ինչպես եղավ կեղծարարների դեպքը։ Միայն Հայաստանի իշխանությունների օգնությամբ կարելի է հասնել ինչ որտեղ իր բոլոր թերություններով հանդերձ սոցիալական ճակատում, քաղաքական ինչ որ մանևրի մեջ, բայց եթե մի հարց ենք ուզում լուծել եւ այդ հարցը պիտի լուծվի, ապա իշխանության այսօրվա ջանքերը շատ կարեւոր են, որը ապացուցվեց, որ 15 տարվա այս ամբողջ պայքարի վերջը միայն տեղի ունեցավ այն բանից հետո, երբ որ Հայաստանի իշխանությունները ուշադրություն դարձրին, թե ովքեր են այս կեղծարարները։ Եվ Ագաձեմյան արդեն սթափվեց։ Վլադիմիր Բարխուդարյանի փետուրները իջան, արդեն էր մանևրելու տեղ չունել։ Հիմա մենք պիտի հետազոտենք ձեզ հետ միասին Ռուսաստանի հայերի իրադրությունը։ Եվ քանի որ մեր հաղորդումները դիտում են Ռուսաստանից շատ հայեր կոմպյուտերներով, համակարգիչներով, ապա ես ելույթ կունենամ այս կապակցությամբ, կնկարագրեմ իրենց հարցերը, որոնց մասին շատերը տեղյակ էլ չեն, բայց ապրել են այդ, բայց չեն պատմել ոչ մեկին, տանջվել են, տառապել են, հալածվել են։ Այդ հարցը պիտի բարձրացվի եւ նորից ներգրավվի Հայաստանի իշխանությունների ուշադրությունը։ Ինչա կատարվում 3 միլիոնանոց ռուսական համայնքի հետ։ Թե այնտեղ էլ ամեն ինչ ծածկված է։ Ովքեր են այն կադրերը, որոնք ղեկավարում են Ռուսաստանի համայնքը։ Ովքեր են այդ մարդիկ։ Ինչու Հայաստանից գնացած քաղաքացին Ռուսաստանում հանկարծ տառապանքների է ենթարկվում, ընդհուպ մինչև սպանություններ։ Ինչն է պատճառը։ Եվ վերջը դա ամենամեծ գաղութն է, այսպես ասած սփյուռքն է,
ովքեր են սպասարկում այդ ժողովրդին, ինչ վիճակում է սպասարկումը, ամեն բնակավարում։ Եվ այս հարցերը մենք վաղը մյուս օրը կքննարկենք։ Եվ Ռուսաստանում ապրող հայերը, խնդրում եմ, ովքեր լսում են այս հաղորդումը, կապնվեն իմեյլով, իրենց կարծիքներով եւ հիշեն, որ այդպես յոլա գնալով ու տանջվելով տեղ չես հասնի։ Եթե կա ռուսական համայնք, ապա պետք է լինի Հայաստանին իշխանությանը հավատարիմ եւ հայ համայնքին խոնար ղեկավարություն։ Խոսքը դեսպանությունների եւ դեսպանության եւ հյուպատոսարանների մասին է։ Ինչ է կատարվում այնտեղ։ Դուք գրեք, գոհեք ձեր դեսպանատան աշխատանքից Մոսկվայում, որը Լազարյան ճեմարանի նախկին շենքն է Արմյանսկի պերեուլիկի վրա։ Ինչով է զբաղված։ Քանի դպրոց կա հայկական Մոսկվայում, որտեղ ապրում է 1 միլիոն հայ արդեն։ Ինչ են անում դրանց երեխաները։ Ինչու հայկական դեսպանության կայքեջը ռուսերենը ոչ թե հայերեն։ Երբ որ պիտի լիներ եւ հայերեն եւ ռուսերեն։ Այս հարցերին ով պիտի պատասխանի։ Երեխաները հայերեն գիտեն թե չգիտեն, դպրոց գնում են թե չեն գնում։ Այս բոլորը պիտի արծարծվի եւ մենք կգտնենք նորից մի հատ խուլ հիվանդ օրգան Ռուսաստանում եւ այդ կներկայացնենք Հայաստանի իշխանություններին։ Բուժեք, փոխեք, գործողություն արեք։ Սրանով ավարտում ենք այսօրվա հաղորդումը։ Ստեղծություն դες։